Բարի օր, եկավ ժամանակը ձեզ ներկայացնել իմ անցած տարվա հանելուկը։ Այստեղ հաշվարկը կատարվում է լուսնով, այո, ժամանակը երկիր մոլորակի վրա միշտ լուսնով է հաշվում։ Ապա երբ սկսում ենք հաշվել, դա լիալուսինն է, և լիալուսինը սևանում է աջ կողմից, դառնալով նորալուսին։ Ապա եթե սկսենք լիալուսնով, աջից սևանալու արդյունքում կավարտվի ամենը լուսնի կիսվելով, այսինքն նորալուսնի կեսով։ Կասեք հետո ինչ, բացատրեմ։ Ահա մի հոլովակ, որը նկարվել է ամենահավանականը այս գարնան սկզբին կամ այս տարվա փետրվար ամսում։ Եվ դա հաստատ ռուսները չեն նկարել։ Ապա ամբողջությամբ չվերլուծեմ այդ հոլովակը, որտեղ հայկական մոտիվներ են Փարաջանովի ֆիլմից հայտնի, ոնց որ նախորդ անգամ էր 2020 թվին։ Նաև այդտեղ կա թուրքմեն աղջիկով արյուն է թափում հայ տղամարդու վրա, հետո դրվագ, որտեղ թուրքերն են մատաղանում, դիմացը բան ստանում, ռուսներն են մատաղանում, դիմացը բան ստանում եւ այլն։ Ազգի ժողովրդի հետ է կապված, նրանց տառապանքների ու դե թափված արյան, հասկանալի է։ Բայց վստահ եմ, որ ձեզ 2-3 դրվագ այդ հոլովակից անչափ կհետաքրքրի, պարոն Փաշինյան, որտեղ դա կոնկրետ արդեն ձեր անձի հետ է կապված։ Ապա միայն դրանք ներկայացնեմ։ Այստեղ մենք տեսնում ենք Հայաստանի քարտեզի տեսքով պառկած աղջիկների, որտեղ սպիտակ շորովի ոտքերը Սյունիքն են ներկայացնում, իսկ կրծքի նուռը դա Երևան քաղաքն է, մայրաքաղաքը, Սիրտը։ Դա հոլովակի սկզբում է, ապա բոլոր իրադարձություններից հետո, որը ցույց է տալիս պատերազմ, կոտորած, թափված արյուն, թաղում, մատաղ եւ այլն, դե հասկանում եք։ Ապա վերջում մենք տեսնում ենք նույն նուռը սպիտակ սավանի վրա, որտեղ թափվում է արյուն։ Նռան հատիկները ցան ու ցրիվ, ապա արյունը չորանում է եւ կյանքը շարունակվում։ Հասկացաք ում արյունն է թափվում Երևանում։ Դե միայն մի տարբերակ կա, պարոն Փաշինյան, ուրիշ չկա, Եվ նորից եմ կրկնում, դա ռուսները չեն նկարել, նրանք միայն գործիքն են այստեղ։ Мы же организовали госпереворот на Украине, понимаете? Все время нам говорили, что надо демократия, выборы. Госпереворот совершили. И все как будто так и надо. Кровавый причем. И пошли дальше подавлять там Донбасс и так далее. Людей там уничтожать с вертолетов, самолетов. Просто нелепо. Вынудили нас просто делать то, что мы сейчас делаем. И пытаются сделать нас виноватыми. Не мы же организовали. Ապա ներկայացնեմ նաև ամիս ամսաթիվը եւ այդ իրադարձությունների սկիզբը, որը համոզված եմ ձեզ նույնպես կհետաքրքրի։ Հոլովակի ամենասկզբում մենք տեսնում ենք սպիտակ սավանի վրա արյան հետ, կլոր տեսքով, որը այնուհետև կիսվում է դանակով։ Այստեղ նկատառվում է նորալուսինը, սև լուսինը եւ նորալուսնի կեսը։ Այսինքն այդ լուսնի կեսը այն լուսինը, որը մեր նախորդ հաշվարկի վերջն էր։ Այսինքն ձեր երեզած տերերի հոլովակում ձեր վերջը նկատառող արդեն հաշվարկի սկիզբը։ Սկսում է իմ ներկայացած հաշվարկից, այսինքն նորալուսնի կեսից, որ ամսի 20-ն էր մայիսի։ Ապա կարող եք կռահել այս մարդը ինչ ամսաթիվ է ցույց տալիս, պարոն Փաշինյան։ Եվ ամենակարևորը, ինչ քայլեր կանեք արդեն այս վերջի փորձանքից խուսափելու համար, որ ուղիղ ձեր անձի հետ է կապված։